Նիկոլ Փաշինյանը եւ Վլադիմիր Պուտինը Մոսկվայում քննարկում են գործակցության հեռանկարները եվրասիական տարածքում։ Մոսկվայում կայացավ Զոհրաբ Մնացականյանի եւ Սերգեյ Լավրովի հանդիպումը։ Բնապահպանության նախարարի պաշտոնակատար Էրիկ Գրիգորյանը ինքնաբացարկի դիմում է ներկայացրել, հրաժարվելով պատգամավորական մանդատից։ Թող հայտարարագրեն այնքան, որքան ստացել են, եթե ուզում են խաբեն, թող խաբեն։ ՊԵԿ նախագահը շոու բիզնեսի ներկայացուցիչներին հարկային դաշտ բերելու մասին։ Քնչական կոմիտեն չարաշահումներ է բացահայտել զինված ուժերի համար հենապատերի կառուցապատման աշխատանքների գործընթացում։ Չեմ կարծում, որ Ռուսաստանի կողմից Հայաստանին մատակարարվող գազի սակագինը կբարձրանա։ Մենք բանակցում ենք սակագինն իջեցնելու շուրջ։ Գարեգին Բաղրամյան։ Կաշառք վերցնելու պահին ոստիկան է ձերբակալվել։ ԱԱՑ։ Կենտրոնական բանկը ներկայացրել է հիփոթեքային վարկավորման ծրագրերում իրականացված փոփոխությունները։ Կառավարությունը գրեթե 6 միլիարդ դրամ է ուղղում 1141 զինծառայողի բնակարանային խնդիրը լուծելու համար։ Կառավարությունում քննարկում են, որ հենց Հակոբ Արշակյանը լինի նորաստեղծ գերատեսչության ղեկավարը, սակայն վերջնական որոշում դեռ չկա։ Սվարթնոց և Շիրակ օդանավակայաններում առաջիկա 4 տարում կիրականացվի ավելի քան 38 միլիոն դոլարի ներդրում։